ուժ էր, Սուրբ Հոգու զորությունը։ Բայց նա 60-ը ամբողջ սրտով Աստծուն պաշտել, սիրել նրան։ Իսկ 100-ը կատարյալ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ սրտով, ամբողջ զորությամբ, ամբողջ էությամբ։ Սա կատարյալ է։ Եվ Դավիթը աղոթում է իր որդու համար, որ կատարյալ սրտով Աստծուն պաշտի, բայց չպաշտեց։ Դրա համար գրքում գրված է. ծերության ժամանակ օտար կանայք նրա սիրտը փոխեցին և սկսեց կռատուներ սարքել օտար կանանց համար և երկրպագել։ Եվ ամեն քանի տարի մեկ ուղարկում էր Թարսիս, բերում էր ոսկի, արծաթ, սինամահավ, որ հպարտության խորհրդապատկերն է, և կապիկ, հպարտությունից դառավ կապիկի նման, պաշտեց արձաններին, կուռքերին, կապիկի նման, որտեղ կապիկ էր բերում նա։ Եղբայրներ, քույրեր, ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ զորությամբ սիրի՛ք Աստծուն։ Ես ինչ եմ ասում, եթե դու հավատաս, որ նա սեր է, նրա անձը սեր է, նա սիրո զգացմունք չունի, նրա անձն է սեր, որպեսզի դա հասկանանք ես ու դու։ Մեր հոգին ոչինչ մարդ չի տենում։ Ոչ ես կարամ իմ հոգին տենեմ, ոչ էլ քո հոգին կարամ տենեմ։ Մարդիկ, որ քեզ համբուրել են, քո երեսն են համբուրել, ձեռքդ են համբուրել, կարող է ճակատդ և այլն, մարմին են համբուրել։